Ուստի եկեղեցին մեր ընդհանրապես, ոչ միայն մեր, բոլոր ազգերի մոտ դա ազգային հիմնասյունն է եկեղեցին։ Այ ազգապահպանության առումով, հա, ինչ դեր է կատարում հայ առաքելական կոնկրետ Սուրբ Եկեղեցին։ Շատ մեծ, հսկայական դեր է կատարում հայ առաքելական Սուրբ Եկեղեցին, եւ ոչ միայն ազգապահպանության, ես կասեի ինքնության պահպանության առումով, ընդհանրապես, որպես մարդ, որպես մշակութային էակ, որպես քաղաքացի, որպես ամեն ինչ։ Պարոն Չարչյան, դուք իշխանությունների կողմից Ես քաղաքական հարցերին չեմ պատասխանում։ Ես քաղաքական հարցերին չեմ պատասխանում։ Նկատի ունեմ հետ քայլ տեսնում եք։ Ես քաղաքական հարցերին չեմ պատասխանում։ Դուք ինձ հարցրեք ինքնություն, հոգևոր, դուք ինձ հարցրեք, բայց խնդրում եմ չքաղաքականացնել։ Դա քաղաքականացնել։ Եկեք, ժողովրդի միասնության, որտեվ այսօր կոչող միակ այսօր ինստիտուցիոնալ կառույցը մնացել է եկեղեցին, իսկ եթե ժողովուրդը միասնական չլինի, ժողովուրդը շատ թույլ ապագա կունենա, շատ վատ ապագա կունենա։ Այսօր տեսնում եք այդ պառակտումը մեր ժողովրդի մեջ։ Ես չեմ ուզում այդ հարցերին։ Եկեք դրական, չէ, ես այսօր ուրիշ բան եմ տեսնում։ Այն հոգևոր թմբիրը, որ կար որոշակի ժամանակ առաջ, հա, այդ կոմունիստներից սկսած եւ այլն, այսօր առավել քան երբևէ վերջի 30-40 տարիների ընթացքում ժողովուրդը վերադարձել է հոգևոր կյանքի։ Շնորհակալություն։ Մեծ պահքի շրջան է եւ Շնորհակալություն։